Ես սա տեսել եմ նաև իմ անձնական օրինակով, մեքենա վաճառել, գնել կամ բնակարան վաճառել, գնել, շուկան ահավոր աղավաղված է։ Նաև այս պաշտոնական վիճակագրությունը, օրինակ, չգիտեմ, կենտրոնում բնակարանի 1 կարոքսի մետրը $1,200 է։ $1,200-ով ամենավատ բնակարանը կենտրոնում չես կարող գնել։ Այսինքն ակնհայտ է, որ վիճակագրությունը աղավաղված է։ $2,200-ով, $3,000-ով իրար գնում վաճառում են, գրում են, ասենք $100,000-ով վաճառում են, գրում են $30,000 կամ, չգիտեմ, $50,000-ով վաճառում են, ծայրամասում գրում են $20,000։ Այսինքն այս աղավաղումը կա։ Նույնը նաև իմ անձնական օրինակը, մեքենան, ուրեմն, վաճառելիս ես եթե ես այսպես ասած չասեի գրանցեք գինը, ինքը այդ աշխատակիցը այդպես ինքն իրեն որոշել էր, որ այդ մեքենան արժի 500,000 դրամ, բայց այդ մեքենան մոտ 2 միլիոն դրամով է ես վաճառել, էլի, այսինքն դա նույնպես խնդիր է, նույնիսկ այդպես չեն էլ հարցնում, ինչքան եք վաճառել, հա, այդպես ինչքան գրեմ, մոտավորապես հենց ընդունված ինչ-որ բան կա, այսինքն այս սրա համար, այս իրավիճակի փոփոխության համար, մենք պետք է գանք, կարծում եմ, օրենսդրական հստակ կարգավորումներից, ոչ միայն այս մասով, այլ նաև այդ երկրորդ կես, այո, որ թեկուս կառավարության որոշում պետք է կարծում եմ նաև ընդունվի, որ ճանապարհի ոստիկանությունը չի գրանցում, եթե մեքենան վաճառվել է 1 միլիոն դրամով կամ 2 միլիոն դրամով, այդ մեքենայի գրանցումը չի իրականացվում երկու պարագայում, կամ օրինակ պայմանագրում պետք է նշվի երկօրյա ժամկետում պետք է փոխանցի, կամ ենթադրենք կտրոնը պետք է լինի, որ ինքը դա անի։ Կարծում եմ այս հարցերն էլ միանգամից լուծենք, որ վաղը մյուս օրը այս խնդիրների առաջ չկանգնենք։